47-ամյա Լյուդմիլա Պետրոսյանը 2020 թվականի հոկտեմբերի 29-ին Շուշիում որդուն հուղարկավորելուց հետո հեռացավ հարազատ քաղաքից հույս ունենալով կրկին վերադառնալ։ Հավերժ կորստի ցավը սրտում խեղտած Պետրոսյանների ընտանիքին 2021 թվականին հաջողվեց Շուշիից Հայաստանի Հանրապետություն տեղափոխել զինվորական որդու Ռոմայի Շիրիմը։ Լյուդմիլայի կորուստների Ռոմայի զոհվելու զինվորական ամուսնուն հավերժ սպասող նրա կնոջ և զավակների մասին մենք կխոսենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Ռոմայի ուղին կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինքը հերթական իր ծառայությաններ, ծառայում էր հակաօդային պաշտպանությունում Շուշիի։ Առավոտը ժամի տենց 9-10 կողմերը զանգեց, ասեց, մամ, 9 հոգի ենք պոստում, հաց պատրաստի կամ տանեմ ուտելու, եկավ հացը վերցրեց ու գնաց, տենց երկուսի բանի կողմերը արդեն զանգում էի, հեռախոսին չէր պատասխանում։ Դուք միայնակ էիք մնացել, ընտանիքի անդամները լքել էին Շուշին։ Չէ, ընտանիքի անդամներից ես էի մնացել 2 որդիս, 1 էլ ամուսինս, բայց հարսուս երեխեքս արդեն Հայաստանում էին։ Նկատի ունեք Ռոմայի կինը երեխաների հետ։ Հա, որովհետև փոքր տղան 7-ամսեկան էր, որ հերը զոհվեց։ Հետո տենց երկուսի կողմերը ամուսինս զանգեց, զանգում էի անհասա չէր վերցնում, ամուսինս զանգեց, որ մահացել է։ Հոկտեմբերի 28-ին ինքը որ զոհվեց, 29-ի առավոտը ժամը 10-ին թաղում արեցին, մեզ էլ չթողին գերեզմանոց գնանք, դաժե չեմ էլ իմացել, որտեղ են թաղել Շուշիում։ Ով ձեզ թույլ չի տվել մասնակցել հուղարկավորությանը, որովհետև խփում էին։ Ինձ ժամը 2-ին Շուշիի ավտոբուսներով ուղարկեցին Գորիս, դուրս եկանք Շուշիից։ Ո՞նց է հրաժեշտ տվել քաղաքին։ Ո՞նց եք հրաժեշտ տվել այն ամենին, ինչ որ տարիներ ունեցել եք։ Քաղաքին հրաժեշտ չենք տվել, այն բանով ենք եկել, որ մի 2 օրից հետո հետ պիտի դառնանք։ Ուր էր այդ ընթացքում կինը, ով չի մասնակցել հուղարկավորությանը։ Երևան, երեխեքի հետ Երևան։ Որքան ժամանակ առաջ էր դուրս եկել քաղաքից։ Սեպտեմբերի 27-ին, որ պատերազմը սկսվել է, 29-ին իրանք դուրս են եկել Ստեփանակերտ։ Իսկ նա ձեր նման չէր ուզում մնար ամուսնու կողքին, թե ուզում էր պրոստը երեխաների համար, վախենում ենք երեխեքին։ Մեր զրույցի ժամանակ Ռոզան, ձեր հարսը, նախ հիշեց ծանոթությունը Ռոմայի հետ։ Շուշիում Ռոմայի հետ ծանոթացել եմ սովորելուց, ճանապարհին տենց միշտ հանդիպում էինք, տենց ծանոթացանք, ընկերություն արեցինք, իր մարդ տեսակը, իր բարի լինելը, չգիտեմ, հոգատար, բարի, ծանոթությունից հետո ինքը մտել բանակ, ասեց ուզում եմ աշխատանքս փոխեմ, մտնեմ զինվորական ծառայության, ես տենց բան չասի, ասեց ուզում ես մտնել ոնց հարմարա, Շուշիում է տենց հեռուտեղ էր չէր գնում, դրա համար չենք անհանգստացրել, որ կարող է տենց բան լինի, միջետ Շուշիի կենտրոնական բանկում այգեպաներ։ Որ մահացավ, ամուսինս ասեց, վերտանենք Հայաստան, ինքը իրա մերը հերը Հայաստանում են թաղված ամուսնուս, ես չհամաձայնվեցի, ասեցի, ամեն անգամ Երևան չեն գնալու գանք, թող մնա Շուշի, Շուշի հուղարկավորեցինք, նրանից հետո, որ Շուշին տվին, արդեն ասեց, պիտի հանեմ երեխոն, ես չեմ թողելու ստեղ, հանեց ու մի անգամից բերեց ստեղ, հիմա իրան հուղարկավորած նոր գեղում։ Դուք հիմա շատ հեշտությամբ եք պատմում, բայց եկեք չմոռանանք, որ Շուշին հանձնվեց ընդամենը մի քանի օր անց, և դուք արդեն թշնամու տիրապետության տակ գտնվող տարածքից եք վերահուղարկավորել, ինչպես է, ոնց եք կարողացել հաջողել այդ հարցում, որ Արտաշիրումում անեք, տեղափոխեք։ Ռուսների հետ պայմանավորվել են, այդ օրը 5 հոգի հանել են, դաժե իրանց հետ որ կապ են հաստատել թուրքերի, իրանք դղից գերեզմանոցներից, ասել են, որ գերեզմանոց քանդենք գրաժդանսկի շորով լինի թաղված, այդ դիակը չենք տալու։ Ինչով էր դա պայմանավորված, որ գրաժդանսկի… Չգիտեմ, գրաժդանսկիներին խի չեն ուզեցել հանել, չեմ իմանում։ Այսինքն չեն ուզեցել, որ Շուշիում մնան զինվորական… զինվորականները, հա, զինվորականներ եղել են, մնացել են, մարդկա չի համաձայնվել, որ հանի, չգիտեմ,
Ինչի՞, բայց երևի այդ բացատրությունը միայն իրենք գիտեն, որտեղ ոչ մի տրամաբանության չի ենթարկվում։ Տեսեք, ես ուշադրություն դարձրեցի, որ մարդիկ այնքան հեռու են եղել այն գիտակցությունից, որ կարող է մի օր շուշին հանձնվել, եւ օրերի տարբերությամբ նույնիսկ ցանկացել են, որ իրենց երեխայի աճյունը մնա շուշին, որտեղ շուշին մերն է, մենք այնտեղ ապրում ենք եւ երեխայի շիրիմը մոտ է։ Տիկին Թորոսյան, եկեք հիշենք այդ օրերը, հա, ինչ որ մեկը մոտ էր այդ գիտակցությանը, որ մենք ինչ որ բան հանձնելու ենք, երբ որ մեզ անընդհատ խոստանում էին կամ պնդում էին, որ մենք հաղթելու ենք։ Բայց ամուսինը ամեն դեպքում ասել է, որ Հայաստանի տարածքում հուղարկավոր ենք, ու առավելևս եթե տղան զոհվել է Շուշիում, ու Շուշի երկնքում կային անոթաճներ, կարծում եմ համենայն դեպս առերևույթ հիմք հոկտեմբերի 28-ին, որ ամեն ինչ լավ է, չկար։ Դա ընդհատ ես ամենտեղ մտել եմ, որ իմ երեխուն որ պիտի հանենք դեռից, դե ես առաջինը իմ երեխու մասին չէի մտածել, ես իրանց լրիվին ասել եմ, հետո մոտ մտել եմ ես, ինչ որ ասում էի, ասել եմ առաջի հերթին եմ բոլոր զովազները, որտեղ որ կան, հանենք իրանց, տոճնողն են տենան, գոնե ես ինը ես տեսեմ երեխուս հովարկավորել եմ, 21-ին փետրվարին ասին, արեք երեխեքին հանում ենք, 5 հոգի հանենք Ստեփան Կերտից, 4-ը հովարկավորեցին Ստեփան Կերտ, ես վերստեղ իմ բարեկամությունը ստեղ են աղել, ասել են անգամ են ասել, վերստեղ են անգամ խոսքը տվել, ասել եթե ես երեխուն հանեմ, բերել եմ ստեղ հովարտավորը, համաձայնվել են, էլ մեզի չեն թողել, որ մտենք մենք Շուշի, դեից հանել են իրանք, բանով են խոսացել, սկայպային չէ, ինչ են ասում, թուրքի հեռախոսով տեղերը ցույց են տվել, իրանք համարակալել են ռուսնու և նկարներով բերել են Ստեփան Կերտ մորգը, և տեղից էլ համարներով, բայց ես բացել եմ ուշիմ երեխու, ինչ կա դեպի շորը դրել, հետ էս հետքով, ասի ինչ հանեք դեպի դեպի երեք տնակ վրեմ բերեք, 6 զոհ եղել մեզ, բառն դեր որ թաղում արել ենք, 6 հոգի, 6 մի հոգի չի հանել, 5-ը բաց հանել ենք, վերջի զոհ էրել, որ այս 20 թվի զոհվածներին հանել ենք։ Իրականում մոտիվը, որ հակառակ կողմը համաձայնել է այս քայլին, որևէ մեկիս համար դեռ անհասկանալի է։ Գիտեք, մենք անմարդկային երևույթների մասին ենք խոսում, բայց դրանք եղել են ստեղ, կարծում եմ իմ համար համենայն դեպս պարզա, դիակների փոխանակման պրոցեսը, եթե մենք այն ժամանակ դիտում ենք, ոչ թե լսում ենք պաշտոնական մեր աղբյուրները, որոնք մի փոքր երևի իրականությունը չէին ասում, այլ ինտերնետով այսպես ոչ օֆիցիալ ալիքները, կային տեսանյութեր, որ դե պատերազմա, բոլորս հասկանում ենք, ինչպես են մյուս կողմերը վարվում, օրինակ թշնամու դիակների հետ, կային եղբայրական գերեզմաններ եւ այլն, այսինքն շատ անկանոն գերեզմաններ, եւ եղել է, ես կարծում եմ, process դիերի փոխանակման։ Եվ այս դեպքում արդեն կարծում եմ Արցախի այն ժամանակվա որոշակի պաշտոնատարներ, ռուսներ եւ այլն, ոչ թե հատկապես ձեզ համար դա արվել, այլ process է ընդհանուր եղել փոխանակման, ու դրա շնորհիվ է եղել, ես այդպես եմ մեկնաբանում։ Բայց հուղարկավորված մարդկանց մասին ենք մենք խոսում։ Դժվար թե Հայաստանի հողում հուղարկավորված ադրբեջանցի լիներ, կամ համենայն դեպս իրականությունը այն է, որ մեր հողում, հա, այն ինչը մեր տիրապետության տակ եղել, ադրբեջանցի դիակ չի եղել։ Մենք զրուցել ենք նաև ձեր եղբոր կնոջ հետ, ով ևս հիշեց Ռոմայի տեսակը, ու ոչ միայն դա, Կարինե Պետրոսյանն է եթերում։ Դաժան պահին ես Արտաշատ էինք 20 թվականին, միշտ Ռոման զանգում էր, ինձ հետ խոսում էր, ասում էր հակու, ոնց ես, ինչ ես, ասում լավ եմ, բան ասում դու, ասում արխայի մնա, ես լավ եմ ելնելու, երկուից հետո զանգում են, թե Ռոման չկա, հետո որ դա լսել ենք, թե ինչ ասեմ, ոչ առաջինն էր, ոչ վերջինը, շատ լավ, համ հոգեպես, համ ֆիզիկապես, ամեն ինչ, Ռոման շատ լավ տղա էր, չեմ կարա պատկերացնել, եթե ինչ կատարվում, չեք կարացե մասնակցենք թաղումը, մի շաբաթ անց այն վաղը իրար հետ հանդիպեցինք, դե ոչ պիտի ինի լյուդայի վիճակը, շատ դժվար, երեխա կուրցրած, թողած Շուշի, եկած, այն մեկ էլ որ հետ ենք դարել, գնացել Արցախ, այն ախպերս ասեց պիտի հանեմ, բերեմ ստեղ Երևան։ Տիկի Լյուդմիլա, գիտեք, այս ամեն ինչի մեջ ես օրինակ ցանկանայի նշել,
Ձեր տղան ես կարծում եմ շատ ձեր հանդեպ, թողենք մի կողմ մնացածին իր ընտանիքը եւ այլն, որպես որդի շատ հոգատար է եղել, ես տպավորություն եմ ստանում։ Ու հիշեք, երբ որ ինքը ողջ էր ու դուք տխուր էիք եւ այլն, ինքը ոնց կվերաբերվեր, կնեղվեր, չէ՞, որ մայրիկը տխուրը արտասվում է։ Եթե պատկերացրեք, որ գոնե այս մարդիկ, որոնք որ իրենց ամենաթանկ ունեցված կ իրենց ամենաթանկ կապվածությունը, իրենց նշխարը երեխային տվել են հանուն Արցախի, գոնե հաղթանակած զգացողություններով ապրեն եւ մնային Արցախի հողի վրա, գուցե ինչ որ ձևով ավելի շատ կփարատվեն եւ ավելի շատ կուզենային առաջ շարժվել, աշխատել, ինչ որ բան ստեղծել, եւ հիմա այստեղ որ նույնիսկ երկու տղամարդ ընտանիքից արդեն աշխատում է, որտեղ մենք շատ-շատ ենք տեսնում ընտանիքներ, տեղահանված, տեղափոխված, ովքեր պարզապես դերևս տղամարդիկ էլ քայլ չեն անում աշխատելու։ Կարծում եմ, Տիկին Լյուդմիլա ջան, դուք կարող եք այստեղ աշխատանք գտնել, հատկապես որ սնունդի մեջ աշխատել եք եւ պատկերացրեք, դա հիանալի լուծում կլինի։ Մեզ համար էլ շատ կարևոր է, որ ձեր նման մարդկանց պատմությունները շատերը լսեն, որովհետև այս պատմություններն են, որ անցյալը մեզ ներկայում պահում է։ Տեսեք, մեզ միշտ ասում են մանավանդ մասնագետները, որ պետք է առաջ շարժվել, բայց առանց պատմության, առավելևս այդ պատմությունից դասեր քաղելու, առաջ շարժվելը դժվար է։ Ձեր շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, Տիկին Լյուդմիլա, եւ հեռուստադիտողին իհարկե վերջում հորդորում եմ հնարավորության դեպքում աջակցել բոլոր ընտանիքներին, ովքեր ունեն մեր բոլորի օգնության կարիքը։ Արձագանքեք։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։